Մենք իմացանք, որ Լանջանիստ գյուղում գտել են 14-րդ դարի եկեղեցի, ու մենք անմիջապես գնացինք այնտեղ։ Եկեղեցին գտնվում էր հողի հաստ շերտի տակ, ինչը որ բացառում էր այս կառույցը գտնելը։ Հնագետները մեզ ասացին, որ այս տարածքում կարող է լինել ոչ թե մեկ եկեղեցի, այլ հսկայական եկեղեցական համալիր։ Պատկերացնում եք, թե ինչ կարող է գտնվել մեր ոտքերի տակ, այն ինչի մասին մենք անգամ չենք էլ գիտակցում։ Այստեղ կան բազմաթիվ խաչքարեր, ու հենց այս վիդեոն նկարելու ընթացքում հնագետները գտան եւս մեկ խաչքար, այնքան հավես ա, որ դու ինքդ քո աչքերով դա տեսնում ես։ Իմ ամենասիրելի հայոց գրեր։ Այս գտնված եկեղեցին եւս մեկ ապացույց ա, որ հայերը այս տարածքում ապրել են դարերով։ Սա չորրորդ գյուղն էր Հայաստանի 953 գյուղերից, եւ մենք ձեզ խոսք ենք տալիս այցելել բոլորը։ Անպայման լայք դրեք, որ նյութը տարածվի, եւ մեկնաբանություններում գրեք, որ գյուղ գանք հաջորդ անգամ։ Շնորհակալություն։